Ֆաշիզմի հետ համեմատություններից հետո Թուրքիայի նախագահը հիմա էլ հստակ սպառնալիքներ է ուղում եվրոպացիների հասցեին։ Եթե արևմուտքը չփոխի իր քաղաքականությունը, եվրոպացիները չեն կարող իրենց ապահով զգալ աշխարհի այս կամ այն ծայրում, այսօր Անկարայում հայտարարել է Ռեջեփ Էրդողանը առանց ասածը մանրամասնելու։ Թուրքիե իտիլեջեք կակլաջակ օնուրույլա օյնանաջակ Եթե շարունակեք ձեզ այսպես պահել, վաղ աշխարհի որևէ անկյունում, որևէ եվրոպացի արևմուտքի որևէ ներկայացուցիչ չի կարող փողոցում ապահով քայլել։ Եթե որոշեք բռնել այս վտանգավոր ճանապարհը, վնասներն ամենամեծը կլինեն։ Մենք թուրքերս կոչ ենք անում Եվրոպային հարգել ժողովրդավարությունը, մարդու իրավունքներն ու ազատությունը։ Siz böyle davranmaya devam ederseniz Թուրքիան այն երկիրը չէ, որին կարող եք այս ու այն կողմ հրել։ Դուք մեր երկրի արժանապատվության ու պատվի հետ չեք կարող խաղալ, մեր նախարարներին վտարելով, հայտարարել է Էրդողանը, ով ավելի վաղ երեք պնդել էր, թե ապրիլի 16-ի սահմանադրական հանրաքվեից հետո պաշտոնական Անկարան արմատապես փոխելու է վերաբերմունքը Բրյուսելի հանդեպ։ Ի պատասխան Եվրամիության ընդարձակման հարցերով հանձնակատար Յոհանես Հանը զգուշացրել էր. Այս քայլերով Թուրքիայի անդամակցությունը դառնում է ավելի ու ավելի անիրատեսական։ Ich schwöre, dass ich meine Kraft dem Wohle des deutschen Volkes widmen. Այսօր Գերմանիայի նոր ընտիր նախագահ Ֆրանկ Վալտեր Շտայնմայերն է երթնակալությունից անմիջապես հետո թուրք գործընկերոջը դիմել. In meinen Appell leitet Präsident Erdogan Նախագահ Էրդողան, մի ոչնչացրեք այն ամենը, ինչ դուք այլոց օժանդակությամբ կառուցել եք այսքան ժամանակ։ Մենք ակնկալում ենք լարվածությունը մեղմելու վստահելի ազդակներ։ Վերջ տվեք նացիզմի հետ ձեր համեմատություններին։ Մի կտրեք կապերն այն մարդկանց հետ, որոնք մեզ նման ուզում են համագործակցել Թուրքիայի հետ։ Հարգեք օրենքի երիշխանությունը, մամուլի և լրագրողների ազատությունը։ Freiheit von Medien und Journalisten und Այսօրվա Թուրքիան այն երկիրը չէ, որի հետ Գերմանիան սերտ հարաբերություններ ուներ տասնամյակներ առաջ։ Նախագահի պաշտոնում իր առաջին ելույթում ընդգծել է Շտայնմայերը հավելելով. «Երբեմն Նիջերմ այդ հարաբերությունները վտանգի տակ են հիմա»։ Տեղական աղբյուրներն ի դեպ հաղորդում են, որ Գերմանիայի կառավարությունը անցած կես տարվա ընթացքում 11 անգամ արդեն մերժել է զենք-զինամթերք ու փամփուշտ մատակարարելու Անկարայի խնդրանքները։ Բունդեսթագի պատգամավորներից մեկի հարցմանն ի պատասխան Էկոնոմիկայի նախարարությունը պարզաբանել է. Գերմանիան Թուրքիային զենք չի տրամադրում, քանի որ մտավախություն ունի, որ Էրդողանի վարչակազմը այն կարող է օգտագործել ներքին բռնաճնշումները սաստկացնելու կամ քրդերի դեմ պայքարելու համար։